ըստ իրավապահ կառույցի համայնքին պատճառվել է ավելի քան 3 միլիոն դրամի վնաս։ Դուք արդյոք ընտրել եք նման ընկերություն, որը ավելի թանկ գին է առաջարկել այդ աշխատանքները իրականացնելու համար։ Ուրեմն, քանի որ ասեցի դատավարական փուլում ակտում գործից չեմ խոսի, ուրեմն ինձ առաջադրված մեղադրանքը ես չեմ ընդունել։ Դա քաղաքական հետապնդում է, ընդհանրապես մի բան եմ ուզում ձեզ փաստով ներկայացնեմ, հիմա ես ելույթ կունենամ, մանրամասը կներկայացնեմ, դրանից հետո հարցեր կունենաք, կասեք, ընդհանրապես մի բան եմ ուզում ասեմ, 16 թվականից մինչև 21 թվականը պաշտոնավորել եմ Սիսիան, 19 Սիսիան համայնքի ղեկավար, 16 թվականի հունվարից մինչև պաշտոնավարումս իրականացրել եմ մոտ 4 միլիարդի 66 եւ տարբեր ծրագրերն եմ իրականացրել եւ կատարվել է 237 գնումների մրցույթ։ Մի հատ ցես տրամաբանական հարց եմ տալի։ Պետական վերահսկողության ծառայությունը ստուգել է ամբողջությամբ եւ նրանից հետո տարբեր կառույցներ մեկ լումայի խախտում չեն հայտնաբերել։ Ոնց հնարավոր է այդ 4 միլիարդի մեջ չհայտնաբերեցին, ինձ ցես 16 թվականի դեկտեմբերի 10 միլիոնի մեջ 3 միլիոն հայտնաբերեցին։ Հիմա դրա մասին ես չեմ խոսում։ Դե եթե գուցե արել եմ, դատավարական փուլը կավարտի, կտեսնենք արել եմ թե չեն արել։ Բայց դուք ո՞ր ընկերությանն եք նախապատվություն տվել եւ այդ աշխատանքները քան։ Նախապատվությունը ես չեմ տվել, կա գնումների բաժին եւ կա ընթացակարգ, որով արվել են 237 մրցույթները, ով հաղթել է, նա էլ ճանաչվել է։ Այդտեղ իմ դերակատարությունը չկա, օրենքով ոնց կա գնումների աշխատակիցները իրականացրել են։ Հիմա ես ձեզ նորից ասում եմ, դեկտեմբերի 5-ի մեր հայտարարությունից հետո իմ եւ իմ ընկերների նկատմամբ սկսեց քաղաքական հետապնդում, որը ես ազգային ժողովի ելույթի ժամանակ հիմնավորեմ, կտեսնեք, որ այդ ընթացքում ինչ պրոցեսներ են իրականացվել իմ նկատմամբ։ Պարոն Սարգսյան, կներեք, Նիկոլ Փաշինյանի Սյունիք այցի կատարած ժամանակ, երբ նրա դեմ բողոքի ակցիա սկսվեց, դուք ինչ մասնակցություն եք ունեցել, արդյոք ուղղորդել եք քաղաքացիներին, վարչապետի դեմ։ Ուրեմն, ինչ մասնակցություն ես ունեցել եմ, բոլորը տեսել են, դրա մասին ես հարցազրույց տվել եմ, հիմա եկեք դրա մասին չանդրադառնանք։ Հիմա եկեք դրա մասին չանդրադառնանք։ Ինչու՞ չանդրադառնանք։ Որտեղ ժամանակին ժամանակ եղել է, բոլորը տեսել են, ով ինչ մասնակցություն ունի։ Դուք կազմակերպիչ եղել եք, պարոն Սարգսյան։ Իսկ ի՞նչ է կազմակերպել։ Ոչինչ չի կազմակերպել, ամեն ինչ եղել է ինքնաբուխ։ Ո՞վ ասում որ կազմակերպել է։ Դա եղել է ինքնաբուխ։ Դե եթե ինքնաբուխ։ Ժողովուրդը իր բողոքն է արտահայտել։ Կներեք, այստեղ մեկ դիտարկում անեմ, եթե ինքնաբուխ էր, ապա ինչու նույն Սյունեցին նախընտրական քարոզարշավի ժամանակ նույն կերպ չդիմավորեց Նիկոլ Փաշինյանին, այլ հակառակը հանդիպումներին նորմալ մասնակցում էր, լսում էր նրա նախընտրական խոստումները, եթե ինքնաբուխ էր, ինչու քարոզարշավի ժամանակ չեղավ։ Ամեն ժամանակահատված իր բողոքն այդ ակցիայի։ Այդտեղ կազմակերպչական ակցիա չի եղել, դա ինքնին եղել է ինքնաբուխ, ես այնտեղ եմ եղել եւ մասնակցել։ Ձեր քրեական գործը կապում եք այդ բողոքի ակցիաների հետ։ Հիմա նորից ասում եմ, դեկտեմբերի 5-ի մեր հայտարարությունից հետո, որ մենք կոչ արեցինք, որ դեմ ենք իշխանություններին եւ վարչապետին, դրանից հետո սկսեց այդ քաղաքական հետապնդումը։ Այո։ Ճիշտ ասած, այդ Երակոյմից հլը տեղյակ չեմ, բայց այն ինչ որ կա, որ պետք է տրվի, որ ասում են, որ այս միջանցքը պետք է լինի, ես դեմ եմ այդ միջանցքին։ Իհարկե։ Դե քայլեր ձեռնարկել ենք, որ այս ամեն ինչը սկսվել է, էլի։ Հիմա էլ եք իշխանություններին դեմ, պարոն Սարգսյան։ Իսկ ինչ է փոխվել, որ դեմ չլինեմ։ Ընտրություն է տեղի ունեցել եւ 54%-ը ընտրության մասնակցած ցանկացել է, որ այս ուժը լինի իշխանություն։ Նայեք խնդիրը որնա։ Ես դեմ եմ եղել, մենք համայնքի ղեկավարները դեմ ենք եղել իշխանություններին մեր Սյունիքի սահմանների անվտանգության հետ կապված խնդիրներով։ Այդ խնդիրները եթե լուծվեն, մենք բնականաբար դուրս կգանք, ասենք ապրեք, լուծել եք մենք, բայց այդ խնդիրներից ոչինչ չի լուծվել։ Ոնց մենք
մեր խնդիրները առաջադրել են, որ պետք է լուծվի, այդ ընթացքում ոչինչ չի փոխվել։ Պարոն Սարգսյան, գնենք, բայց այդ բողոքի ակցիան այնքանով էր տարակուսելի, որ սամանների խնդրով մտահոգված Սյունեցին ոչ թե երկրի առաջի դեմքից հետաքրքրվում է, թե ոնց պետք է այս խնդիրները լուծվի, այլ առանց որևէ խնդրահարույց հարց տալու, առանց պատասխան լսելու։ Դե դու մի վարկյան պատասխանեմ միանգամից, դեր հարցը հասկացա, ուրեմն միչև դա լինելը, մենք ամիսներ փորձել ենք, ասել ենք, որ այս խնդիրները կա, ամիսներ մեր հարցերին ոչ ոք չի արձագանքել։ Հիմա այն խնդիրներն ենք ասել, որ այսօր ես չեմ ուզում բարձրացնել, որ ինչ խնդիրներ ենք ունեցել մենք սահմանին, մենք ասել ենք, որ այս խնդիրները պետք է լուծվի, որ մայիսի 12-ին այս խնդիրը չունենային, որ թուրքը քայլելով գարհայտում էր մեր հողի մեջ։ Եթե այդ խնդիրները մենք ժամանակի նոյեմբերի 9-ից հետո լուծացելնեինք, որ մենք դա էինք պահանջում, նոյն մայիսի 12-ին թուրքը չէր գա եւ մտներ եւ նստեր մեր հողի մեջ, որ միջև այսօր նստած է։ Այդ ժամանակ շուրնուկից էր, չէ՞, տներ տրվել որոտանից։ Չէ, շուրնուկը նոյեմբերի 9-ից է շուտը։ Դուք ունեք այն հարցի պատասխանը, թե 2020 թվականին 44-օրյա պատերազմից հետո ինչու ճշնամին հայտնվեց Սյունիքի մարզում, ընդ որում նոյեմբերի 9-ի ձեռակող հայտարարության մեջ Սյունիքի Հայաստանի տարածքի մասին որևէ խոսք չկար։ Ավելին գրված էր, որ ճշնամին երկու կողմերը պետք է կանգնեն այն հատվածներում, որտեղ որ միջև այդ կանգնած։ Շատ շնորհակալություն, շատ լավ հարց տվեցիք, այդ հարցին ես պետք է անդրադառնամ, ես հարցին եմ պատասխանեմ, գնամ, հետո էլի առիթներ կունենանք հանդիպել։ Ուրեմն այ հենց մեր խնդիրը, որ առաջացավ, մենք ասացինք, որ դեմ ենք այս իշխանություններին, ուրեմն պաշտպանության նախարարը Վաղարշակ Հարությունյանը դեկտեմբերի 19-ին գալիս է Գորիս եւ մեզ բոլորիս հրավիրում է այնտեղ համայնքի ղեկավարներին եւ մեզ ասում է, ձեզ միջև վաղը 5-ը ժամանակ բոլոր տեղերից պետք է հետ գաք։ Մենք այդ ժամանակ մեր մոտ մտահոգությունը առաջանում, որ այն ժամանակ բոլոր բարձրաստիճան պաշտոնաները ասել են, որ ով որտեղ կանգնած է, պետք է մնա այնտեղ։ Դա այդ ժամանակ շտաբի պետը, պաշտպանության նախարարը մեզ ասել են, որ ով որտեղ կանգնած է, պետք է մնա։ Երկրորդը նոյեմբերի 9-ի պայմանագրի մեջ ոչ մի տեղ նշված չի, ինչ պայմանագրով, ինչ որտեղ է գրված, որ մենք պետք է հետ գանք։ Նախարարին ինչ հարցում ենք, ասում են, ես տեղյակ չեմ, վաղը ժամը 5-ին բոլորը պետք է հետ գանք։ Այն դեկտեմբերի 17-ին այդտեղից առաջացել է մեր մտահոգությունները, որ հիմա ես էլ այնտեղ հարց եմ տվել, ասել եմ, պարոն նախարար, եթե հիմա դուք չեք իմանում, կարո՞ղ մի ամիս հետո հունվարի 17-ին էլ գաք մեզ հավաքեք, ասեք Սիսիանն էլ ա տված, թուրքերին եկեք հետ գնացեք։ Այ այդ խնդիրներն ա, ժողովուրդ ջան, որ մենք համայնքի ղեկավարներով, որը քաղաքական դրդապատճառն էլ չի ունեցել եւ դեմ են եղել այս իշխանությունը, շատ լավ հարց տվեցիք։ Տոնյանը չէ, Վաղարշակ Հարությունյանը, անձամ Վաղարշակ Հարությունյանը, այնտեղ համայնքի ղեկավարներն են ներկա եղել, գեներալներն են ներկա եղել, ամսի 17-ին եկավ, ասեց վաղ ժամը 5-ին բոլորը դիրքերից հետ գաք, ասեցինք որ թղթով, որտեղ, նոյեմբերի 9-ի պայմանագրի մեջ այդպիսի բան նշված չի։ Եվ մենք եական զիջումներ ունեցանք։ Այո, 25 կիլոմետր հետ եկանք։ Հատվածներ կա, չէ, Սիսիանի հատվածում չէ, դա վերաբերում է Գորիսի եւ Կապանի հատված։ Դուք էլ եք եղել դիրքերում։ Ինչ։ Դուք էլ եք եղել դիրքերում այդ ժամանակ։ Դուք էլ եք այդ հենց այդ սահմանը պահում։ Այո, իհարկե։ Պարոն Սարգսյան, այդ պատգամավորները իշխանական կասկածի տակ են, հա, դնում Սյունիքի համայնքապետերի մասնակցությունը պատերազմի ընթացքում, մասնավորապես Սյունիքի պատգամավոր Արմեն Խաչատրյանը բազմիցս ասել է, որ կասկածի տակ է դրել այդ հանգամանքը, որ Սյունիքի համայնքապետերը մասնակցել են պատերազմական գործողությանը։ Ուրեմն ես չեմ ուզում իջնել այդ մակարդակին, դա ասելով չի, բոլորն են տեսել Մավել Փարամազյանի կատարած աշխատանքը, Մխիթար Զաքարյանի, Արուշ Արոշանյանի կատարած աշխատանքը, թե առաջնագծում, թե թիկունքում, դա խոսքերով ասելու չի, ժողովուրդ ջան։ Արմեն Խաչատրյանը Գորիսում է եղել եւ ինքը անձամբ տեսել է, թե մենք ինչ ծավալի աշխատանք ենք կատարել, ուղղակի ես չեմ ուզում մեկնաբանել։ Քաղաքական պատգամավորներ էլ են այդ ժամանակ, մենք էլ գրել ենք, որ նրանց քաջ մարտիկների բանակը ջոկատը մեկնեց առաջնագից եւ հետո Գորիսում լուսանկարներ են տարածում, որ իրանք ուզենքով այդտեղ կանգնած են։ Ես չեմ հանդիպել ոչ մեկին, չեմ հանդիպել ոչ մեկին։ Ոչ մի քաղաքական։ Բայց Սյունիք են եկել։ Մենք չենք անում, մի մակարո ինչ չեն, իրանք եղել են, բայց ես չեմ անում։ Մենք Վաղարշակ Հարությունյանի հրամանով որ դիրքերից եք հետ գնացել եւ այդտեղ հետագայում Գորիսի Խնձորեսկի եւ Զանգեզուր Կուբատլուն լրիվ հետա եկել եւ այսօրվա այն դիրքերը, որտեղ մերոնք կանգնած են, որտեղ նոյեմբերի 9-ի պայմանագրի մեջ նշված չի եղել, բոլորդ էլ գիտեք, որ ասել են, ով որտեղ կանգնած է, պետք է մնան այնտեղ։ Այն դիրքերը, որ դուք եք եկել, կներեք
հիմա այդ հատվածում ադրբեջանական ուժերը Այո, իհարկե։ Իսկ Սևլեջի հատվածում, այդ հատվածում ելել են մեր կողմից կանգնած այդ մասով ինչ-որ հրամաններ ստացել եք։ Սևլեջի տարածքից տեղյակ չեմ, որտեվ Սևլեջի տարածքը Գորիսի հատվածումը դրանից տեղյակ չեմ։ Շնորհակալություն, եթե ուրիշ հարցերն եք։ Հարցական կներկել գուցե անդրադարձել եք, ես ուշմի ացասում, ինքը ինչ իրավիճակա հիմա, դուք ավելի շատ ձեզ էստեղ եք տեսնում, թե ցանկալի կլիներ, որ ընդդեմ լինեիք մարզում։ Չէ, ինչ առումով, ինչ վիճակա։ Անվտանգության։ Անվտանգության առումով ոչինչ չի փոխվել։ Կալավնավարից դուրս գալուց հետո անմիջապես գնացել եմ Սիսիան, գնացել եմ Պանթիոն, իմ խոնարհումս եմ հայտ տվել իմ մեր հերոս տղաներին, ընդհանուր առմամբ անվտանգության հետ կապված ինչ վիճակ եղել է, ոչ մի փոփոխություն այդ երեք ամսվա մեջ տեղի չի ունեցել։ Այն մտահոգությունները, որ մենք դեկտեմբերից հայտնում ենք սահմանների հետ կապված Սյունիքի, առ այսօր ոչինչ չի փոխվել։